Արտգոսնախարար Էդվարդ Նալբանդյանն այսօր հանդիպում էր ԵՊՀ ուսանողների հետ։ Չնայած համասարանն այդ հանդիպմանը հրավիրել էր լրագրողներին, ԱԳՆ պաշտոնյաները խոչընդոտում էին ԶԼՄ-ների մուտքը լսարան։ Արտգոսնախարարության խոսնակ Տիգրան Բալայանը դա բացատրեց այսպես. Վաղը ասուլիսը հատուկ դրա համար եւ պարզաբանումներ կստանա եւ ամեն ինչ։ Սա լրագրողների համար չի, ժողովուրդ ջան, ուսանողներին։ Նայեք, ովը ձեզ կանչել։ Սուտ մատնության համար մեղադրվող Մարիամ Սուխուդյանի ընկերները այսօր հավաքվել են կրթության եւ գիտության նախարարության շենքի մոտ։ Ակցիայի մասնակիցների մի մասը, որպես կանոն, աշխատել են Նուբարաշենի թիվ 11 հատուկ դպրոցում եւ այժմ նախարարության ուշադրությունն է հրավիրում կրթօջախում ստեղծված իրավիճակի վրա։ Ըստ կանավորը Հրայր Այվազյանի, երեխաներից իմացանք, որ ուշուշ են լողացնում իրենց, դա այդպիսի հնարավորություն ձեռվում է երկու շաբաթը մեկ անգամ։ Սնունդը, երեխաներին աշխատացնելը դպրոցի ղեկավարության տներում, իրենց հողամասերում, երեխաները պատմում են, որ դաժան վերաբերմունք է իրենց հանդեպ, վատ վերաբերմունք։ Այսօր սեպտեմբերի 1-ին ամեկլուսի թղթակիցը զրուցել է Երևանի պետական համալսարանի ուսանողների հետ ընտրված մասնակցության եւ աշխատանքի հեռանակարների մասին։ Գիտական ֆակուլտետը, այդ մասնագիտությունը այսօր, ինչպես տեսնում ենք, մեծ զարգացում է ապրում, ինչպես Հայաստանում, այնպես էլ միջազգային շուկայում բիզնեսմեն եմ դառնալու։ Քաղաքագիտություն, որովհետև դուր է գալիս քաղաքագիտությունը, ուզում ապագայում պլաններն եմ այդ ֆակուլտետի հետ կապված։ Ընտրել եմ քաղաքագիտությունը, ցանկություն եմ ունեցել սովորել այս ֆակուլտետում, որտեղ վստահ եմ եղել, որ պիտի աշխատեմ։ Ցանկանալի աշխատել ու հուսով եմ, որ կաշխատեմ։ Մնացածն էլ ժամանակը ցույց կտա, էլի։ Միջազգային եմ ընդունվել դրամանակացում։ Ես ասա հանգեմ պապային, տենամ ինչ է ասում, կոնկրետ պատասխանը տանք ձեզ։ Առանց պապայի ձեզ դարձ։ Հետ էլ կա, բայց դա ճիշտ է կասի խիանք ընդունվել ստեղ, էլի։ Վերջերս գույների միավորման բրայլյան գրքերի գրադարանը նոր ծառայություն է մատուցում տեսողական խնդիրներ ունեցող մարդկանց։ Գրքերը առաքվում են տուն, սակայն գրադարանի ընթերցողների ընդհանուր տիվը քիչ է, 51 հոգի, որոնցից երիտասարդները 14-ն են։ Գրադարանավար Վահանի խոսքերով, քանի որ գործ ունեցողներ չկան, տարիքով մարդիկ զբաղվում չունեն, չտես որ մարդը ուր պետք է գնա, ինչ պետք է անի, ընթերցելուց բացի ոչ մի բան չունի։